1915 թվականին եղել է ցեղասպանություն։ Հարգելի բարեկամներ, Թուրքիայի երկիջ Տարկանը անդրադարձել է հայոց ցեղասպանությանը։ Մասնավորապես նա ասել է. «Ես կոչ եմ անում մեր նախագահ Էրդողանի ընդունել այդ ողջրագործությունը»։ Դա անելով շատ Թուրքեր չեն ամաչի, որ Թուրք են։ Դա անելով մենք մեր վրայից մի քիչ կհանենք մեր մեղքը, չնայած դա այնպիսի ողջրագործություն է որ հայերը երբևիցե մեզ չենների բայց ցոն ես ինքս չեմ амаչի որ թուրք եմ կընթունեմ իմ մեդկը իմ մեդկը չի ավելի ճիշտ մեր պապերի մեղքը պարոն երդողան այնպես արա որ մեր ազգի chamaçı որ թուրք է խնդրում եմ ընդունի ցեղասպանությունը ասել է թուրք հայտին երկիջ տարկանը ԱՄՆ-ն հայտարարեց Հայաստանում իր առաջնահերթությունների մասին ԱՄՆ նախագահ Ջոไբդենի կողմից հայոց ցեղասպանության ճանաչումից հետո համաշխարհային մամուլը խոսում է տարածաշրջանում Վաշինգտոնի դերի ակտիվացման մասին։ Իրանի հետ հարաբերությունների բարելավման ու դեպի Հնդկաստան նոր առանցքի ստեղծման ֆոնին այս առումով Հայաստանը կարող է կարևոր դեր գravel։ Հայաստանում ԱՄՆ-ն Lean tracing-ին հայտարել է Հայաստանի հետ համագործակցան ԱՄՆ առաջնահերթությունները, որոնք կարող են կարևոր դեր խաղալ Երկրի ինքնիշխանության ու հայկական իրավունքների իրացման գործում կան շատ կարևոր հարցեր, որոնք պետք է լուծվեն։ Այդ թվում Լեռնային Ղարաբաղի Կարխավիճակը։ Ազատություն ռադիոյին տված հարցազրույցում ասել է Հայաստանում ԱՄՆ-ի դեսպան លին Թրեյսին։ Նա ասել է, որ ԱՄՆ-ն շահագրգռված է ՀՀ-ի միսկի խմբի համանախագահական ակտիվացման։ Դեսպանը նշել է նաև, որ ԱՄՆ-ն շարունակելու է նպաստել Հայաստանի ինքնիշխանության ամրապնդմանը։ Մինչ այդ Tracing-ը գալերջ Սյունիքի մարզում եւ հայ պաշտոնյաների հետ ծրույցում անդրադարձել է ԱՄՆ հետ évողական օրժանդակությունը ուղղված Հայաստանի Սյունիքի մարզի զարգացմանը։ Հիշեցնենք, որ Սյունիքում է Որոտանի կaskad հեքը, որի գործարքը American Contour Global ընկերությունը ստորագրել է 2015 թվականին։ Հայաստանի փոխվարչապետ Տիգրան Ավինյանը եւ Lin Tracing-ին ապրիլի 23-ին քննարկել են Համագործակցության հերանակարները, էներգետիկ անվտանգության եւ վերականգնվող էներգիայի ոլորտում, քնարկվեր է ապարտ կլիմայի դիմաց ֆինանսական փոխանակության նորարարական մեխանիզմի գործարկման հնարավորությունը։ Ինչ վերաբերում է Հայաստանին, ԱՄՆ է ռազմական օգնությունը Tracy-ն հիջցրել է, որ Հայաստանը ՀԱՊԿ անդամ է եւ դա ամերիկյան ռազմական օգնության համար շատ լուրջ համանափակումներ է դնում։ Ընդ որում ես կարծում եմ որ ԱՄՆ ու Հայաստանի հարաբերությունները կարող են խորանալ աշտոնական ոլորտում։ Ինչ է ընդհանրում է սպառազինության ու տեխնիկայի մատակարարում Հայաստանին։ Մենք կարծում ենք որ չնայած ակնհայտորեն Ռուսաստանը Հայաստանի համար գործ ընկեր է вороշ, օրինակ ռազմական ոլորտում կարևոր է որ Հայաստանը ունենա տարբերակներ, ընդրուսյուն ունենա, ունենա բազմազանություն իր տնտեսության մեջ, իր էներգետիկ ոլորտում որ բեզի կարողանա կատարել այնպիսի ընդրություն, որը բխում է հայերի շահերից, ասել է դեսպանը։ Նա ասել է, որ ոչինչ չի խանգարում Հայաստանին ունենալու ավելի շատ գործընկերներ։ Կարծում եմ, ավելի մտահոգիչ է տեսնել որոշակի գործընկերոջ դեր կահվածություն։ Ոստի մենք կարծում ենք, որ այստեղ մենք դերակատարություն ունենք եւ կցանկանանք շարունակել աշխատել լավ կառավարման եւ տնտեսական զարգացման ոլորտներում ասելենա ապրիլի 23-ին նա հանդիպել է Հայաստանի զուգ SHP-ի Արտակ Դավթյանին ում հետ քննարկել է ռազմական ոլորտում հայ-ամերիկյան համագործակցության հարցերը ԱՄՆ-ն հստակ ուղեր ցղեց Յունիկի մարզի հարցով մեր քաղաքական մտքից ու խիզախումից կախված է ամեն ինչ մեր জেরուซալայտિસ્ն է պահպանողական կուսակցության նախագահ Միքայել Հայրապետյանը պարոն Հայրապետյան է, ԱՄՆ-ի կողմից ծեղասպանության ճանաչումը ի՞նչ հերանակներ է ստեղծում Հայաստանի համար։ Մասնավորապես անվտանգության առումով։ Հայաստանի համար ԱՄՆ կոնգրեսի զույգ պալատների ապաև նախագահ Պարոն Բայդենի կողմից հայոց ծեղասպանության ճանաչումը ոչ միայն այն անցյալին, որքան ներկային եւ ապագային վերաբերող ուղերձ է։ Ստայդեմ ԱՄՆ-ն իրոք ստանդնում է մեր պետության անվտանգության մի ամենակարևոր ճապահարջ։ Այնը զսպաշապիգ դեպի Հայաստան ուղված թուրքական ախորժակի դեմ։ Այլ հերանեկարների մասին վաղը խոսելու, քանի որ այժմ բացառապես մեր քաղաքական մտքից ու խիզախումից է գահված, թե ինչպես կօգտվենք անձեռնված հնարավորությունից։ Տեսակետ կա, որ ԱՄՆ-ը վարչակազմը զգտում էր չմիջամտել Լեռնային Ղարաբաղում հակամարտությանը, բայց հիմա դառնում է լիարժե խաղացող տարածաշրջանում։ Եվ տարածում է իր ազդեցությունը ոչ միայն Սիրայի քրդերի, այլ նաև Ղարաբաղում վիճելի տարածքների վրա։ Համամիտ եք, թույլ տվեք մի փոքր շամացնել։ ԱՄՆ-ն բաց 2020 թվականին ախնդրական Թրամփյան մի կար ժամանակահատվացի միշտ է ակտիվ դերակատարում ունեցել ԼՂ հակամարտության հարցում։ Ավելին, ոչ թե Թուրքիայի հետ այժմյան որոշ եւ շրջկելի հակաստություններն են պատճառը, որ ճանաչվեց հայոց ցեղասպանությունը։ Կամ Հայաստանի Հանրապետությունում ԱՄՆ-ի դեսպանը այցելելով Սյուլիք հստակ ուղերձ արեց թե դա Հայաստանի Հանրապետության սահմանն է ԱՄՆ-ի համար այլ համաշխարհային միակ ղերտերության արժեքային համակարգը մենք հաճախ ենք մոռանում որ ԱՄՆ-ն իր ծեղմման օրվայից այսօր իդեալներ եւ ան սակարգերի արժեքներ ունեցող տերություն է ի տարբերություն գաղափարազերկության բավեհներում դեղերող ռուսաստանի թերևս Խնդիրը այն է, որ ԱՄՆ-ն հիմա նոր թապ կհաղորդի մերձավոր Արևելքում եւ Հարավային Կովկասում իր ակտիվությունը։ Կրեմլի կեցվածքը, արձագանքը ինչ էր նշանակում։ Պեսկովը նշել է, որ դա ԱՄՆ-ի ներքին գործն է։ Խեղճ Կրեմլը, խեղճ Պեսկով։ Որիշ ինչ կարող էին ասել կամ անել։ Հիմա, եթե կարող են, թող քաղաքագիրթ Արևմուտքից արդեն 100-ին մոտեցող իրենց վտարված դիվանագետների հարցը լուծեն։ Դոնբասի սահմաններին մոտեցած եւ սերտ ողողուն գտակած Զինուջի ամոթահար հետկաշումը պատճառաբան են։ Չեմ կարծում, թե Մարգարիտա Սիմոնյանները Ուսոլովյովները կարող են Մայรามուտը արևածակի վերածել։ Ռուսաստանը շփոթող արի այժմ։ Իժենք որ հայոց ցեղասպանության մեջ Նիկոլայ ցարի վարած քաղաքական պատիժը նրա եւ իր ընտանիքի համար երկնային եղավ։ Համբերենք եւ կտեսնենք մեր հազարավոր պատանի զոհերի եւ Հայերենի Արցախի մեծագույն massic-որոստի համար նույնա տիպ հատուցումը։ Ընդհանրապես այս զարգացումները որկանով կարող են ազդեցություն ունենալ Հայաստանի ներքաղաղական զարգացումների, մասնավորապես ընտրությունների վրա։ Մի քիչ կասկածում եմ, թե կոնկրետ այս արտահերթի, եթե այն ու ամենայնիվ լինի ժամանակ լուրջ ազդեցություն կունենա ԱՄՆ-ի եւ Ֆրանսիայի կենսաբերակտիվությունը։ Քանի որ Ռուսաստանը այստեղ կենաց մահուկրի վetալու և նոր խորհթարանը ևս կազմվելու է բացառապես ռուսական ազդայության ղորցակալներից։ Բացահայտ կամ քողարկված։ Եթե չաջողվի չա Բեկում մցնել մեր քաղաքական մտքի պետության քաղաքական օրակարգի տեսլականի առակելության մեջ։ Բարգելի բարեկամներ, բաշան օրթագրվենք մեր ալիքին։